Մենք ուզում ենք սարքենք Ղարաբաղի փախլավա։ Ինչ ա մենց պետք է։ Ալյուր, շաքարավազ, կարագ, պոպոկ, ձու, դարչին եւ всё։ Ալյուրը մաղում ենք։ Հիմա կարագն ենք դնում։ Խառնում ենք լավ։ Միգդալ սոդա լցնում ենք թթվասեղի մեջ։ Երեք գունդ, երկու հատը հավասար, մի հատը մի քիչ փոքր։ Հիմա սարքում ենք միջունկը։ Պոպոկը կտրտում ենք, պոպոկը լցնում ենք, շաքարավազը, պիտակուցը լցնում ենք։ Գունդը դնում ենք։ Պոպոկը։ Էդ էլ վերջինն ա։ Վերևը քսում ենք դեղնուցը։ Հիմա սիրուն կտրտում ենք։ Պոպոկը շարում ենք։ Հիմա դնում ենք դուխովկան, որ մի քիչ, մի 20 րոպե, հետո լցնում ենք մեղր, դնում ենք դուխովկան։ Մեր Ղարաբաղի փախլավան պատրաստ է, բարի ախորժակ։